Ռուսաստանի Դաշնությունում հայերը իրենց ձեռքերով ստեղծել են Դարի զենքը, զենք, որը իր հզորությամբ նմանը չունի աշխարհում, եւ այս արսենալում աշխատող հայ ինժիներները Ռուսաստանի Դաշնությունում կարողանում են հարցեր լուծել, եւ անձամբ Պուտինն է նրանց ճանաչում, եւ նրանք, ինչպես ասում են, նստում եւ վեր են կենում նախագահի հետ, իշխանության ներկայացուցիչների հետ ու ռազմագետների ու գնդապետ գեներալների հետ։ Այս է իրանց դիրքը։ Եվ այս զորագույն հայերը պատրաստվում են գալ այս տնի հանրապետություն եւ այստեղ իրենց փորձը դնեն ի ցույց հայերի եւ ստեղծեն Հայաստանում նոր արսենալ, որը կարտադրի նմանը չունեցող զենք, զինամթեր, զինտեխնիկա եւ որը կպաշտպանի առաջին հերթին Հայաստանի անվտանգությունը եւ կհզորացնի Հայաստանի տնտեսությունը դրանից ստեղծված վաճառքով եւ եկամուտով։ Տվյալ հայերը իրենց ներդրումն են ունեցել նաեւ Իսկանդերի արտադրության ոլորտում, ստեղծել են ռազմական ինքնաթիռներ, ռուսական այլ տարբեր զենք, զինամթերքներ, ծանր հրթիռ հրետանային համակարգեր, եւ գալիս են Հայաստան, որպեսզի Հայաստանն էլ ունենա այդ հնարավորությունը։ Եվ պատկերացրեք, աշխարհով մեկ հայերը սփռված, ամենքը մի մեծ գործ է անում հանուն աշխարհի, եւ այդ երկրները, որտեղ ապրում են հայերը, որտեղ արտագաղթել են հայերը, այդ երկրներին այդ հայերը մեծ օգուտ են տալիս։ Գրեթե չկա երկիր, որտեղ կան հայեր ու այդ հայերից զբողոքում են։ Բոլոր երկրների արտագաղթած հայերը ամենահզորներն են, ամենախելացիներն են, ու ցավոք սրտի Հայաստանում չկան այդպիսիները։ Մտավորականությունը դեռևս շատ վաղուց է Հայաստանը ելել, եւ Հայաստանում մտավորականները հիմա դարձել են ծախված դրապականների տերերը, ինչ որ մի սերիալի դերասաններ եւ այլն։ Այս մտավորականություն համարել չի կարելի։ Մտավորականությունը դա ուրիշ հասկացողություն է, եւ չի կարելի սերիալի դերասանին ասել մտավորական։ Հայաստանը միանշանակ պարտավոր է ունենալ արսենալ, եթե դա տեղի չունեցավ, ուրեմն պատրաստվելու է, որ պետք է հանձնվի կամ թուրքին, կամ ռուսին, եւ ռուսը ամեն ինչ անում է դրա համար։ Ամեն կողմից նեղում Հայաստանին, ամեն կողմից նոր հարցեր է դնում Հայաստանի առջև, որի պատասխան Հայաստանը չունի։ Հիմա էլ Զանգեզուրի միջանցքի հարցը պետք է քննարկվի, եւ այս ամեն ինչի ֆոնին չունենալ սեփական արտադրությունը, չունենալ բանակի հզորացում, սա նշանակում է հանձնվել կամ ռուսին, կամ թուրքին։ Հայեր, որոնք աշխարհի համար ստեղծել են ամեն ինչ, եւ այս հայերը շատ են, ու մենք պետք է հպարտանանք, ու մենք պետք է ձգտենք նրան, որ այս մարդիկ գան Հայաստան, տեսնեն իրենց երկիրը, այս վիճակում հավատան, որ մենք ներսի հայերս ցանկանում ենք օգնել իրենց, որպեսզի իրենք էլ օգնեն մեզ, ու այս երկիրը մեր հայրենիքը ոտքի կանգնեցնենք։ Ոչ ռուսը, ոչ թուրքը Հայաստանի արժեքը չգիտի։ Հայն է ապրում Հայաստանում, հայից առավել ով է ուզում Հայաստանը լավ լինի, իհարկե ոչ ոք, մնացածը թշնամական են տրամադրված։ Հայաստանի լավ լինելը կախված է Հայաստանի հայերից։ Հայաստանի հայերի մեջ շատ քչերն են Հայաստանի մասին մտածում, շատ քչերն են իրենց խելքը դնում գործի, իսկ նաեւ օտար երկրներում ապրող հայերի վարքագիծը, նրանց ապրելաձևը, նրանք ապրում են օրենքով, նրանք չեն բողոքում, նրանք ստեղծում են։ Հայաստանի հայերը միշտ բողոքում են, միշտ իրենց վիճակը վատ է, միշտ Հայաստանը վատ է, միշտ ցանկանում են լքել Հայաստանը, եւ այլն եւ այլն։ Էսա, իսկ օտար երկրներում ապրողները դժվարություններ ունենում են, բայց այդ դժվարությունները հաղթահարում են առանց բողոքելու։ Հասկանում են, որ իրենց փոխարեն իրենց համար հեշտ ճանապարհ ոչ ոք հարթող չէ, միշտ պետք է սեփական խելքը գործի դնել ու հասնել առավելագույնին, քան մտածում էիր, որ կհասնեիր։ Ուսապետական մակարդակով պետք է դնել գործի ու հասկանանք, որ ինչով ենք մենք պահելու Հայաստանը։ Լավ տնտեսություն չունենք, զենք չունենք, հնարավորություն էլ չունենք նոր զենքեր գնելու, բանակը քանդված վիճակում է, ժողովուրդը հիասթափված վիճակում է, մարդկանց 70%-ը մտածում է Հայաստանը լքելու մասին, որովհետև այս մարդիկ նախ տեսնում են անվտանգության խնդիր ունեն, հետո տեսնում են տնտեսական խնդիր ունեն, հետո էլ տեսնում են, որ այստեղ ամեն ինչ գնում է դեպի ստրեսի։ Մարդիկ Հայաստանում ապրելով ամեն օր ստրեսի են ենթարկվում, եւ սա գալիս է տնտեսական խնդիրներից, քաղաքական խնդիրներից, ինչքան էլ հեռու մնան քաղաքականությունից, քաղաքականությունն է գալիս իրանց դուռը։ Եթե լինի ինչ որ մի բան, որով զբաղվեն հայերը Հայաստանում, քաղաքականությունն էլ կմոռանան, տնտեսությունն էլ կմոռանան, որովհետեւ այդ ամեն ինչը զարգացած կլինի։ Հայաստանում նախ պետք է բոլորը շարժվեն օրենքներով, Հայաստանում պետք է ստեղծվի այդ միտքը, արտադրել զենք հնարավորինս շուտ ու շատ, արտադրել զինտեխնիկա, արտադրել ամեն ինչ, հրթիռներ։ Սրա համար երկնքից աստղեր
պետք չեն։ Սրա համար պետք է ուղղակի գործի դնեն ամբողջ զորությունը։ Զորությունը զորանալու համար։ Հայաստանի ղեկավարությունը պետք է մտածի այս ուղությամբ, թե չէ ինչ խոստում կարող ես դուտալ։ Լավ, հիմա գնում ենք ընտրությունների, որ մի կուսակցությունն է կանգնելու, ասի, մենք լավ տնտեսություն ենք ապահովելու, անվտանգություն ենք ապահովելու, լավ, դուք խոսում եք Հայաստանի մասին, թե օրինակ Դուբայ ինչպես է կապահովելու, նավթ եք հայտնաբերելու Հայաստանում, հրաշագործությամբ եք զբաղվելու, ինչ եք անելու, չեն ասում ինչ են անելու, բայց անելու են։ Եվ այսպիսի մարդկանց, ովքեր կկանգնեն նման հիմարություններ, դուրս կտան ընդհանրապես պետք է ուղարկել գրողի ծոցը, մինչև գրագետ, բարգավաճման քարտեզ չներկայացնեն ժողովրդին ոչ մի ընտրություն։ Ամերիկացի հայ գեներալներից մեկը պայթեցնում է ողջ համակարգը։ Նա խոսել է Հայաստանի բանակի վիճակի մասին և սպասվող իրադարձությունները ներկայացրել է, այնպես կարծես թե նա ամեն ինչից նախորոք տեղեկացված է, և այսպես հայ գեներալի գրառումը, որը ծառայում է ամերիկյան բանակում, երբևիցե չէի ցանկանա խոսել մի բանի մասին, որը գնալով անտանելի է դառնում իմ համար։ Հայաստանի հետ կատարվածը նախորոք պլանավորված էր, պլանավորված որոշ երկրների ղեկավարների կողմից։ Սա պատերազմ չէր, սա քաղաքականություն էր։ Պատերազմում լինում է մի կողմ, որը գնահատում է արդարությունը ու բարձրաձայնում է այդ արդարության մասին։ Այս պատերազմում ոչ մի կողմ չգտնվեց, որ կխոսի նրա մասին, թե ինչպես է ընդունում, որ Ադրբեջանը Հայաստանի քաղաք բնակչության դեմ կիրառում է անթույլատրելի զենքեր, և այս պատերազմում անցնում է բոլոր չափ ու սահմանը, չեղավ այդ կողմը։ Իսկ հիմա ուշադիր լսեք ինձ, ասում են բանակ չի մնացել Հայաստանում, ասում են զենք չի մնացել Հայաստանում, բանակ ու զենք չունի, և անցնում է նոր զորավարժությունների Հայաստանը։ Լուրջ եք ասում, Հայաստանում մնացել է բանակ, Հայաստանում մնացել է զին տեխնիկա, Հայաստանի զորավարժություններն էլ ասում են, որ ինչքան ուժ ունենք, այդքան էլ կռվելու ենք, չենք հանձնվելու, կռվելու ենք, էսա ուզում ասի հայկական բանակը, և ես միշտ պարտացել եմ հայկական բանակով, ես միշտ պարծենում եմ, որ հայկական բանակ գույություն ունի այս աշխարհի վրա։ Ես լինելով հայ զբաղեցնում եմ զինվորականի կոչում, օտար երկրում, և հանրահայտ հայեր կան զինվորականության մեջ ԱՄՆ-ում, որոնցից մեկը վերջերս նշանակվեց ՆԱՏՕ-ի օդատիեզերական ուժերի գլխավոր հրամանատար։ Պատկերացնում եք, հայը ինչպիսի մեծ բարձրունքի հասավ, հայ զինվորականը, մեր մեջ զինվորականությունը կա, մեր մեջ կռիվ տալ կա, մեր մեջ ճշտ գրիտ իրավիճակներ դասավորել կա, մենք հասկանում ենք ռազմավարությունից, դրա համար էլ այսօր աշխարհում ունենք անուն։ Իսկ մեկ այլ հարց է, թե հայկական բանակը ինչքան բյուջե ուներ, ինչքան էր զինված, ինչքան էր պատրաստ պատերազմի, սա այլ հարց է, մարտունակությունը զինվածության հետ չպետք է կապել։